ընդամենը ամաչելով սեփական մտքերից փորձել է ժողովրդի լեզվով ասած ընդամենը իր արտահայտած տխրահռչակ մտքի տակից դուրս գալ, բայց անգամ նման դասավորության դեպքում նշված գործիչը իրավունք չուներ Միքայել Սրբազանի հասցեին նման արտահայտություններ անելու, անգամ եթե միտք ուներ կատակելու։ Իսկ իրավաբաններին դիմել եք, օրինակ, նրա այդ հայտարարության մեջ, նրա հարցազրույցի մեջ հնչեցրած մտքերը բռնության կոչ պարունակում են, թե ոչ։ Ոչ, իրավաբանների կողմը, իրավաբանների չենք դիմել եւ չենք խորհրդակցել այդ թեմայով։ Պարզապես սա բարոյական Այո, բարոյական բովանդակություն ունի, որովհետեւ, ինչպես նշեցի իմ խոսքում, մեզ համար անընդունելի էր, որ նշված չակերտավոր մշակույթի գործիչները, ինչպես ինքն էր մեկնաբանում, կարող են անբախ զամբախ խոսել եւ մեր համար անընդունելի էր նրա այդ միտքը, այդ արտահայտած միտքը ուղղակի անպատասխան թողնել եւ մենք ճիշտ գտանք նման կերպով մեր բողոքի ձայնը բարձրացնելու, ինչպես ամենասկզբում ասեցի, սա հորդոր էր, պահանջ էր եւ նաեւ հանրային պարսավանք էր, քանի որ նման անբախ զամբախ մտքեր արտահայտող մտավորականները չեն կարող ուղղակի տեղից ելնել, նման մտքեր արտահայտել, հարգարժան մարդկանց մասին վիրավորական արտահայտություններ անել եւ ուղղակի մնալ անպատասխան։ Իսկ օրինակի համար ինչ կասեք, որ նման անբախ զամբախ արտահայտությունները անում է տիկնիկային թատրոնի տնօրենը եւ լրագրական ղեկավարը, որի լսարանը երեխաներն են, փոքրիկ երեխաներն են։ Դա հարցը իհարկե միանգամայն բարդացնում է, քանի որ նա տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավար լինելով, այդ բարձրագույն կոչումը կրելով, պիտի լիներ սերունդ կրթող, պիտի լիներ սերնդին նման իրավիճակում ճիշտ ուղղություն ցույց տվող, այլ ոչ իշխանության տխրահռչակ թուրքահաճո քաղաքականության սպասարկուն եւ նման մտքեր արտահայտելու իրավունք չուներ։ Նա պիտի լիներ սերնդների համար ուսուցիչ, նա պիտի բեմադրեր այնպիսի ներկայացումներ, որոնք սերնդի համար պիտի ունենային ուսուցողական բնույթ։ Այնինչ մենք բախվել ենք մի իրականության, որ տիկնիկային թատրոնի գեղարվեստական ղեկավարը, ընդ որում սա առաջին հարցազրույցը չէր, իր բոլոր հարցազրույցներում փորձում է իշխանություններին հաճոյանալ եւ սերնդերին սխալ ուղղությամբ դաստիարակել։ Մեր ակցիան նաև նրան է ուղղված, որ հասարակությանը նման գործիչների իրական դեմքը տեսնի, եւ մենք հենց դրա համար էլ ենք բողոքում, նաև նրա պաշտոնը նաև հաշվի առնելով։ Հրաժարական պահանջելու ես։ Հրա այս չենք, այս ակցիան ուղղակի ասեցի խրատական բնույթ է կրում եւ մենք չենք համարում, որ Ռուբեն Բաբայան կոչվող անձը այն անձն է, ում դեմ կարելի է շարունակական երկար պայքար տանել եւ չենք ուզում, շեշտեցի էլ եւս մեկ անգամ, չենք ուզում նրա անձը որևէ կերպ կարեւորել։ Նա մեր համար վստահ այն կարևոր քաղաքական գործիչը չէ, այն ֆիգուրը չէ, նա ընդամենը հանրային տխրահռչակ գործիչ է, որը փորձում է տարբեր անբախ զամբախ մտքերով իշխանություններին հաճոյանալ։ Դուք դիտարկման է, որ իր կատակը հայ առաքելական եկեղեցու եւ հոգեւոր հայրերի մասին խոսելիս հանրությունը չի ընկալել եւ չի ընդունել, վերջինս նշեց, որ միշտ եկեղեցու շուրջ կատակներ եղել են, անգամ երբ նրա դերը ավելի կարևոր եւ մեծ է եղել, քան հիմա է։ Հիմա ըստ ձեզ խրատական ակցիան որևէ ազդեցություն կունենա՞։ Նման մարդու վրա, չգիտեմ, նման ակցիան որևէ ազդեցություն բնականաբար կունենա, բայց մենք այս ակցիան ուղղում ենք ոչ միայն նրան, նրա անձի դեմ, այլ մենք ցույց ենք տալիս նաև հասարակությանը, մեր այն շերտին, ովքեր այս իրավիճակին չեն համակերպվում, ուզում ենք ցույց տալ, որ նման դեպքերը մենք չենք հանդուրժելու, չենք լռելու եւ չենք թողնելու, որ ուղղակի մարդիկ տեղից դուրս գան, անիմաստ խոսեն եւ անցնեն առաջ։ Նման դեպքերը միշտ էլ մեր կողմից արձագանք են ստանալու եւ մենք քանի կանք փորձելու ենք պայքարել, որ նման արատավոր երևույթները մեր հասարակության մեջ չլինեն։ Պահեք, պահեք, պահեք։ Նաև նշված պաստառը տեղում ենք թողնելու, որպեսզի նաև մեր հասարակությունը, այն մարդիկ, ովքեր տվյալ վայրում անցնելու են, տեսնեն, կարդան բովանդակությանը և ծանոթանան նշված դեպքին։ Շնորհակալություն։ Պահեք հələ, տվեք։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին մեր նկարահանող խումբը գտնվում է Երևանի պետական տիկնիկային թատրոնի դիմաց, որտեղ Հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական միության նախաձեռնությամբ ընթանում է բողոքի ակցիա։ Ակցիան կազմակերպվել է ի պատասխան թատրոնի գեղարվեստական ղեկավար, ռեժիսոր Ռուբեն Բաբայանի Հայաստանի հանրային հեռուստատեսության եթերում հնչեցրած հայտարարությունների։ Արդեն մի քանի օր է, ինչ սոցիալական ցանցերում ակտիվ քննարկումներ եւ քննադատություններ են ընթանում կապված առաջին ալիքի եթերում տրված հարցազրույցի ընթացքում նրա արտահայտած կարծիքների հետ։ Հիշեցնենք, որ Ռուբեն Բաբայանը անդրադառնալով Միքայել Սրբազանի նկատմամբ կիրառված պատժին, մասնավորապես ասել է. «Անվախ զամբախ խոսելու համար 2 տարի տալը խիստ է։ Առաջարկում եմ ներմուծել Իրանից պատժամիջոց՝ ճիպոտահարել»։ Նշենք, որ այս հայտարարությունն առաջացրել է հանրային լայն արձագանք եւ դարձել է բողոքի ակցիայի հիմնական պատճառը։ Ակցիայի ընթացքում մասնակիցները պահանջում են հրապարակային պարզաբանումներ եւ համապատասխան գնահատականներ հնչեցված արտահայտությունների վերաբերյալ։ Всё, մեր ակցիան ավարտվեց։ Շնորհակալություն շատ, հաջողություն։ Música.